ինձ համար դառնացել է առանց քեզ մնալու աշխարհն աչքից ոչ է դարձել առանց քեզ մայրի ու մենակ եմ ես որդեն անդարման ախ ինձ անից հերացել է իմ սիրման կո օրանքների սիրուտը մայրական կնգշանքների կարոտ եմ ես մայրի անունման չկա աշխարու Քեզանից թանգ բան Աստվածներ իմ տան Իմ բանի մաման Ախ ոնց ապրել Ես առանց քեզ Այս երկնքի Ախանը զոր ես խուցավի տարաշ կյանք սել կտար կյանքի թամար բայց չուզեց աստված խուցավենի Գրկում էր ինձ մար Մահվան շեմիր Ուժնում էր ինձ Ուրաբր եմ երկար Ուրդող իր մայրի Ախ ոչ
Այս երկը նվիրվեց մենամայրիկի